Այսօր կշարունակենք երկրորդ կարգի գծային հավասարումների ուսումնասիրությունը։ Եկեք վերնագիր գրենք։ Երկրորդ կարգի գծային դիֆերենցիալ հավասարումների լուծումը շարքերի միջոցով։ Վերադառնալու ենք մեր փոփոխական գործակիցներով համասեռ հավասարմանը, հա, դիտարկենք y2 շտրիխ գումարած pxy շտրիխ գումարած qxy հավասար 0, մեկով նշանակենք այս հավասարումը։ Մենք ինչ սովորեցինք այս ընթացքում, որ եթե px-ն ու qx-ը հաստատուն թվեր են, մենք կարողանում ենք բացահայտ տեսքով լուծել այս հավասարումը։ Կան նաև ինչ-որ դեպքեր, երբ որ փոփոխական գործակիցների դեպքում կարելի է հավասարման բացահայտ լուծումը գտնել, գործնական ժամանակ Էյլերի հավասարումը քննարկել ենք, որ բերում էր էլի լավ սիրուն տարրական ֆունկցիաներով լուծման։ Բայց ընդհանուր դեպքում այս հավասարման լուծումները տարրական ֆունկցիաներով արտահայտել չի ստացվում, ինչ-որ մեթոդ չկա։ Նույնիսկ մի հատ այդ պարզագույն հավասարման օրինակ գրեմ, պարզագույն տեսքի իմաստով y2 շտրիխ հանած xy հավասար է 0։ Այսինքն այս հավասարման մեջ px-ը 0-ի է հավասար, առաջի հացանցյալ չկա, qx-ն էլ մինուս x-ի է հավասար, սա կոչվում է Էյլերի հավասարում։ Այս հավասարումը պարզում է, որ տարրական ֆունկցիաներով արտահայտվող լուծում չունի։ Հարցը առաջանում ինչ անել։ Ու մտքերից մեկը, մեթոդներից մեկը ավելի ճիշտ, այս հավասարման լուծումը որոնել շարքերի միջոցով։ Շարքերը իրանք տարրական ֆունկցիաներից ոնց որ մի կարգ վերև, հա, մի ավելի լայն դաս են ներկայացնում, որովհետև գիտեք, տարրական ֆունկցիաները Թեյլորի շարքերով ներկայացվում են, բայց կան ֆունկցիաներ, որ այտենց ինչ-որ փակ ձևով, այսինքն էքսպոնենտի, եռանկյունաչափական ֆունկցիաների կամ իրանց կապչասած տարրական ֆունկցիաների միջոցով հնարավոր չի ներկայացնել, բայց այդ ֆունկցիաները կան, ասենք ինչ-որ շարքով վերլուծվում են։ Դրա համար մենք փորձելու ենք որոնել հավասարումների, այս տեսքի հավասարումների լուծումը աստիճանային շարքի տեսքով։ Այսինքն այս տեսքով, ինչ որ x0 կետի շրջակայքում, բնականաբար այս լուծումը, եթե մենք ստանանք, պետք է ուսումնասիրենք իր զուգամիտության, հա, տիրույթը, շրջակայքը, որովհետև եթե հանկարծ այնպես ստացի, որ այս շարքը օրինակ բացի x0-ից ոչ մի կետում զուգամետ չլինի, այդ դեպքում ոչ մի լավ բան չենք ստանա, ոչ մի լուծում էլ չենք ստանա, ըստ էության։ Եկեք մինչև տեսական մասին անցնելը, ինչ որ ֆորմալ բաները անցնելը, մի հատ օրինակ փորձենք զուտ կիրառենք, հասկանանք այս մեթոդը ոնց պետք է աշխատի, էլի։ Եկեք օրինակ դիտարկենք, շատ պարզ օրինակ, որը իհարկե առանց շարքերի էլ կարելի է լուծել, բայց փորձենք լուծել շարքերով, հա։ Օրինակ 1 y2 շտրիխ պլյուս y հավասար է 0։ Սա հաստատուն գործակիցներով հավասարում է, շատ լավ գիտեք սրանց լուծումները, բայց եկեք փորձենք պատկերացնենք, որ չգիտենք ոնց լուծել այս հավասարումը ու լուծումը փնտրենք շարքի տեսքով, հա։ Իդեպ այս
շատ լավ օրինակ է, քանի որ դուք հիմա անալիզից այդ շարքեր եք անցնում, չէ, աստիճանային շարքեր կամ ֆունկցիոնալ շարքեր ընդհանրապես, իսկ միանգամից տեսնեք, թե ոնց կարելի է կիրառել այդ մաթանալիզի տեսությունը դիֆերենցիալ հավասարումների վրա։ Եկեք x0-ն 0 վերցնենք, միշտ կաշխատենք պարզ պահենք, մեր նշանակումները կարող ենք 0-ի շրջակայքում լուծել։ Եթե հանկարծ ինչ-որ խնդիր է ալնում 0-ի շրջակայքում լուծելու, արդեն կարելի է մտածել այլ x 0-ի շրջակայքում լուծելու։ Այսպիսի ենթադրություն ենք անում ու փորձում ենք այն գործակիցները ստանալ։ Դե դրա համար ինչ պետք է անենք։ Եկեք ես այստեղ ինձ այս տեսքով էլ ամեն դեպքում գրեմ շարքը, հա, որ ինձ ածանցյալներն էլ լավ երևան։ Ինչ գիտենք անալիզից, որ այս շարքը կարելի է ածանցել իր զուգամիտության տիրույթում։ Մի քիչ եթե ավելի ճիշտ ասենք, զուգամիտության տիրույթի ներսում, որովհետև կարող է մենք գիտենք, որ ընդհանրապես աստիճանային շարքերի զուգամիտության տիրույթները սենց տեսք ունեն, բայց ծայրակետերում կարա լինի զուգամետ, կարա եւ զուգամետ չլինի, ամեն դեպքում մենք ածանցել կարանք միայն այս բաց շրջակայքում։ Իդեպ ստեղ R-ը նաև կարող է լինել հա, անվերջ, դա հասկանում ենք, որ բոլոր x-երի համար զուգամետ է շարքը։ Եկեք ածանցենք իր զուգամիտության տիրույթում, թեև դեռ չգիտենք ընդհանրապես կա զուգամիտության տիրույթ թե չէ, բայց ածանցենք։ Դե ածանցելուց ինչ կստացվի, n անգամ an x-ի n-1, n-ը 1-ից անվերջություն։ Եթե սա գրենք բացված տեսքով կլինի ուրեմն a1 պլյուս 2a2x եւ այլն n անգամ an x-ի n-1 այսպես շարունակ։ Եվ մի անգամ էլ պետք է ածանցենք։ Թե մի հատ էլ ածանցենք, ստեղ գալու է n անգամ n-1 an x-ի n-2։ Այստեղ շարքը իհարկե կարող ենք նաև 0-ից էլ գրել, որովհետև այս առաջի գումարները 0 կստացվեն ուղղակի։ Եկեք գրենք n-ը 2-ից անվերջություն։ Այս այլ որ շարքն է, եթե էլի բացված տեսքով գրենք 2a2 պլյուս հաջորդը, քանի որ այստեղ a3x խորանարդեր ածանցյալը պետք է լինի 3a3x քառակուսի, եթե դա մի անգամ էլ ածանցենք 6a3x կստացվի եւ այլն։ Այստեղ կլինի n անգամ n-1 an x-ի n-2 այսպես շարունակ։ Ու սա տեղադրում ենք հավասարման մեջ, որպեսզի ստանանք առնչություն այս գործակիցների, շարքի գործակիցների միջև։ Տեղադրելով ինչ ենք ստանում, ուրեմն եկեք ձախ մասում այս սիմվոլիկ ձևով գրենք, հա, n անգամ n-1 an x-ի n-2 գումարած գումար an x-ի n հավասար 0։ Իհարկե աջ մասում էլ կարող ենք այսպես հակագծի մեջ, հա, գրել այս բացած տեսքով գումարները, ուրեմն a0 պլյուս 2a2 հա, գումարած ստեղ ինչ ունենք, x-ի գործակիցը a1 է, ստեղ x-ի գործակիցը 6a3 է, x-ի n-ի գործակիցը ինչ կլինի, այստեղ an-ն է, այստեղ էլ x-ի n-2 ունենք, չէ, որպեսզի երկու հատ էլ ենք ում գնանք, այս n-ի տեղը n+2 պետք է դնենք, այսինքն n+2 անգամ n+1 գործակիցն էլ կլինի a
ուրեմն a(n մինուս 2) չէ, a(n պլյուս 2)։ Այս ամբողջը x-ի n աստիճանի գործակիցն է։ Սա հավասար է 0-ի։ Երկու տեսքով էլ գրեցի, իհարկե հարմար է ձախ կողմում գրված տեսքով աշխատել, որտեղ ուղղակի կարճ է, չնայած աջ մասում ավելի լավ է երևում առնչությունները։ Ինչ ենք անում այս դեպքերում, որպեսզի այսենց տեսք ստանանք, այսինքն x-ի n աստիճանի գործակիցը բացահայտ արտահայտենք, այստեղ տեղաշարժ ենք անում ինդեքսի, հա, որ x-ի n աստիճան ստացվի։ Այս նույն շարքը կարող ենք գրել, եթե n-ի տեղը n+2 ինդեքսով գնանք, հա, n+2 n-1, n+1, a n+2 x-ի n աստիճանը, չէ։ Որտեղ n-ը արդեն որտեղից պետք է սկսի, քանի որ n+2 ինդեքսով տարանք ոչ թե 4-ից պետք է սկսի, այլ մենք n-ը 2-ից սկսած գումարեցինք, բայց հիմա նոր ինդեքսը n+2-ն է, չէ, պատկերացրեք n+2-ը ուրեմն n+2-ը եթե i-ա, n-ը i-2-ա, չէ, այսինքն n-ը եթե 2-ից անվերջ է գումարվում, in էլ արդեն պետք է այս նոր ինդեքսը, որ հետ ենք նշանակելու n-ով, այս i-2-ն է, էլի, 0-ից անվերջ պետք է գնա։ Ուրեմն 0-ից անվերջություն, ու քանի որ ստեղ էլ a-ն պետք է ուղղակի գումարվի, եկեք այս մաքրեմ, գումարենք a-ն, այս ամբողջը բազմապատկենք x-ի n աստիճանով։ Ինչ ստացանք, ձախ կողմ մի հատ շարք է գրած, որը հավասար է 0-ի, ու դե ենթադրել ենք, որ ինքը ինչ-որ զուգամիջության, ինչ-որ x-երի համար առնվազն ճիշտ է 0-ի շրջակայքում, դա ինչ է նշանակում, որ այս գործակիցները պետք է 0-ի հավասար լինեն, չէ։ Այսինքն, այս գործողությունների արդյունքում ստանում ենք ռեկուրսիվ առնչություն։ Եկեք այդ ռեկուրսիվ առնչությունը նոր էջում գրենք, n+2 անգամ n+1 անգամ a n+2 գումարած a-ն հավասար է 0-ի, որտեղ n-ը փոխվում է 0-ից անվերջություն, չէ, բնական թվերի վրա և նաև 0-ի վրա։ Եկեք, որպեսզի հասկանանք այս ռեկուրսիվ առնչությունը, մի քանի սկզբնական անդամներ հաշվենք, հա, կամ գրենք թեկուզ այս ռեկուրսիան, n-ը եթե 0 դնենք, ինչ կստացվի։ 2a2 պլյուս a0 հավասար է 0-ի, չէ։ Եթե n-ը 1 դնենք, 6a3 պլյուս a1 հավասար է 0-ի, նկատեք, հենց այս գործակիցները պետք է ստացվեն, էլի։ Հաստացի մենք սրանցից յուրաքանչյուրը հավասարացնում ենք 0-ի։ Եկեք, ասենք n-ը 2 էլ դնենք, ինչ կստացվի, 4 անգամ 3, հա, 12a4 գումարած a2 հավասար է 0-ի, եկեք երրորդի համար էլ գրենք 5 անգամ 3 պետք է, չէ, գրենք 15, a5 պլյուս a3 հավասար է 0 և այլն, այսպես ընդհանուր առնչությունն էլ էս է։ Ինչ ենք տեսնում այս ռեկուրսիվ առնչություններից։ Տեսնում ենք, որ նախ a0-ի ու a1-ի վրա ոնց որ ոչինչ պայման դրած չլինի, չէ՞, մենք կարող ենք a0-ն ու a1-ը կամայական թիվ դնենք, այդտեղից մնացած անդամները այդ հաջորդականության արդեն ռեկուրսիայի բանաձևով միանգամից կստացվեն։ Ու դա շատ բնական բան է, այսինքն միշտ պետք է ակնկալել, որ երբ որ շարքով լուծում ենք փնտրում, շարքի առաջի երկու այդ գործակիցները a0-ն ու a1-ը պետք է կամայական լինեն։ Ինչ են որոշում a0-ն ու a1-ը։ a0-ն որոշում է ֆունկցիայի արժեքը 0 կետում, չէ, կամ x0 կետում, a1-ն էլ որոշում է իր ածանցյալի արժեքը այդ կետում։ Ու մենք գիտենք, որ ֆունկցիայի արժեքն ու իր ածանցյալի արժեքը կարանք կամայական ձևով ֆիքսենք, դա մեզ լուծում պետք է տա, չէ։ Միակության գոյության միակության թեորեմից տենց բան ունենք։ Այսինքն շատ բնական է ակնկալել, որ a0-ն ու a1-ը իրոք պետք է կամայական լինեն, բայց a2-ը կամայական չի, չէ։ A2-ը այստեղից ստացվում է մինուս a0 կես։ A3-ը ստացվում է մինուս a1 բաժանած 6, որը իրական 2 անգամ 3-ն է, չէ, դրից է ստացվել։
Հա 20-ը։ Այսի, այստեղ սխալ եմ գրել, դեմ 20։ A4-ը ինչ պետք է լինի, -a2 բաժանած 12, որը 3 անգամ 4-ն էր, հա, դից ենք ստացել, բայց A2-ի տեղն էլ եթե իր բանաձևը դնենք, արդեն կստացի պլյուս A0 2 անգամ 3 անգամ 4, հա։ A5-ը նույն տրամաբանությամբ -a3 բաժանած 4 անգամ 5, ու եթե A3-ի տեղը իր արժեքը տեղադրենք, կստացի պլյուս A1 բաժանած 2 անգամ 3 անգամ 4 անգամ 5, հա, որ բնականաբար հեսա ավելի կարճ կգրենք, ընդհանուր պարզ է, ոնց է այս ամբողջ աշխատում, եթե այն պլյուս 2-ը արտահայտենք, այնով կլինի ուղղակի -an բաժանած n պլյուս 1 անգամ n պլյուս 2։ Մա կարող եք գուշակել, թե այնը ինչի է հավասար։ Որ այս տեսքից պետք է երևա, չէ, առնվազն զույգ ու կենտ այն-ների համար, օրինակ A2 կան, ինչ կստացվի, այստեղ պետք է գրենք -a2 կամ -2 բաժանած, ուրեմն Իվարկյան, ես այստեղ ոնց որ թե, հա, ճիշտ եմ գրել, 2k -1 անգամ 2k, աստեղից հետո պետք է հետ գնանք, չէ, A2k -4, դե եւս 2 գործակից կբազմապատկվի, ուրեմն 2k -3, 2k -2, 2k -1, 2k, ու մի քիչ ուշադիր ուսումնասիրության դեպքում կտեսնենք, որ A2k-ն պետք է լինի -1-ի k աստիճան, A0 բաժանած 2k-ի ֆակտորիալ։ Նույն կերպ A2k + 1-ը կստացվի, ուրեմն -1-ի երևի A2k, հա, -1-ի k աստիճան, A1 բաժանած, էլի 2k + 1-ից, տեսեք, ասենք 5-ի դեպքում 5-ից իջնում ենք մինչև 1, ու եթե հարց առաջանա ոնց է հիմնավորել, բնականաբար կատարում ենք ինդուկցիա, այսինքն նախ կարանք ընդհանուր բանաձևով երևի այդքան հարմար չի գրելը, կարանք ուղղակի գործակիցների համար այս թողնենք եւ մեր լուծումը, հա, շարքը, եթե x-ը մենք այս տեսքով ենք, չէ, որոնում այն x-ի n աստիճան, n-ը 0-ից անվերջություն, եթե մենք այս շարքը բացած տեսքով գրենք, A0-ը A1x-ը A1x-ը, A2-ը A0 բաժանած 2-ի ֆակտորիալ, չէ, x քառակուսի, հաջորդ պետք է լինի A1 բաժանած 3-ի ֆակտորիալ x-ի խորանարդ, հետո A0 բաժանած 4-ի ֆակտորիալ x-ի 4 աստիճան, այսպես շարունակ, շատ լավ նկատվում է, որ այստեղ այսպես երկու հատ շարք է անջատվում, եթե A0-ով մասը, A0-ն ընդհանուր հանենք, այստեղ լինելու է 1 հանած x քառակուսի բաժանած 2-ի ֆակտորիալ, գումարած x-ի 4 աստիճան բաժանած 4-ի ֆակտորիալ, հա, ընդհանուր անդամը -1-ի, ուրեմն k աստիճան բաժանած 2k-ի ֆակտորիալ, այս առաջի մասից, հա, A0-ն ընդհանուր հանելուց, եթե A1-ն էլ ընդհանուր հանենք, ստացվում է x հանած x խորանարդ բաժանած 3-ի ֆակտորիալ, գումարած եկեք հեսա մի քիչ բարձրացնեմ, հա։ Մի քիչ լավ գրենք։
ուրեմն A1 անգամ x հանած x խորանարդ բաժանած 3-ի ֆակտորիալ գումարած x-ի 5 աստիճան բաժանած 5-ի ֆակտորիալ եւ այլն։ Այսինքն այդ ձախ A0-ի մոտ նկատում եք, որ կոսինուսի շարքն է գրած, այստեղ էլ սինուսի շարքն է, չէ՞ գրած։ Կարող գրենք A0 կոսինուս x պլյուս A1 սինուս x։ Ոչ մի զարմանալի բան չկա, ստացանք այդ հավասարման լուծումը, որը մենք արդեն լուծել ենք շարքերի մեթոդով։ Դե իհարկե, երբ որ շարքերը ստացանք, մի հատ պետք է հարցնենք, այդ շարքի զուգամիտությունը որտեղ է։ Դե գիտենք, դա ոնց ենք ստուգում, օգտագործում ենք, ասենք, օրինակ կարելի է այդ Դալամբերի հայտանիշից ելնելով, հա, զուգամիտության շարավիղը սենց եթե այս այն բաժանած այն պլյուս 1-ի մոդուլը սահման ունի, չէ, գիտեք, որ անցել եք այս բանաձևը, հավասար է սրա սահմանին, երբ որ n-ը ձգտում է անվերջության, կամ եթե սահմանը գոյություն չունի, կարելի է միգուցե, չգիտեմ, այդ Կոշի-Ադամարի բանաձևից օգտվել, մի քիչ ավելի բարդ բանաձև է իհարկե, մի խոսքով զուգամիտության շարավիղը կարելի է հասկանալ, մասնավորապես այս դեպքում, եթե մենք այնները տեղադրենք, պլյուս անվերջ է ստացվելու այս հարաբերությունը, այսինքն շարքը զուգամետ է բոլոր x-երի համար։ Իսկ ամենահեշտ ձևը ստուգելու զուտ է սա։ Դնել այս հարաբերության սահմանը հաշվել, տեսնել ինչ է ստացվում։ Սրանք հայտնի շարքեր են, ինձ հիմա պետք է իմանանք։ Հիմա եկեք արդեն մի քիչ փորձենք հիմնավորել ամեն ինչը։ Սկսենք սահմանումից, հա։ Մենք ոչ բոլոր հավասարումները երկրորդ կարգի փոփոխական գործակիցներով կարանք լուծենք այս մեթոդով։ Ինչ-որ դեպքերում կարող փորձեք ու տեսնեք, որ ոչ մի շարք չի ստացվում կամ շարք է ստացվում, որի զուգամիտության շարավիղը 0 է, այսինքն լուծում չեն գտնում։ Եկեք մի հատ սահմանում տանք։ F ֆունկցիան կոչվում է անալիտիկ x0 կետում եթե այն x0-ի որևէ շրջակայքում ներկայացվում է աստիճանային շարքի տեսքով։ Հա, այսինքն fx-ը կարելի է գրել գումար an x մինուս x0-ի n աստիճան այս տեսքով ինչ որ x-երի համար, հա, ինչ-որ ու x0 գրելով նկատի ունեմ x0-ի ինչ որ շրջակայք։ Մասնավորապես, եթե ֆունկցիան շարքով ներկայացում է, այս գործակիցները կարող չէ, ասեք, ինչեր են սրանք։ Ես սահմանեցի անալիտիկ ֆունկցիան հետևյալ կերպով։ Ֆունկցիան կոչվում է անալիտիկ, եթե իրան կարելի է ներկայացնել աստիճանային շարքի տեսքով, այս կետի ինչ-որ շրջակայքում։ Հիմա եթե այսպիսի ներկայացում տեղի ունի այն-ները պատահական թվեր չեն, չէ՞։ Կոնկրետ կարելի է ասել ինչեր են։ Թեյլորի գործակիցներն են, հա, իհարկե։ Fn x0 բաժանած n ֆակտորիալ։ Այսինքն կարող ենք նույն բանը նաև Թեյլորի շարքի տերմինով ձևակերպել, եթե ֆունկցիայի Թեյլորի շարքը զուգամետ է, զուգամետում է հենց այդ ֆունկցիային x0 կետի ինչ-որ շրջակայքում, ուրեմն ֆունկցիան անալիտիկ է։ Դե անալիտիկ ֆունկցիայի օրինակներ ինձ թվում է գիտեք, հա, օրինակներ gx-ը, իրանց շարքերը չեմ գրում, բայց կոսինուս x-ը, լոգարիթմ 1 պլյուս x-ը, իհարկե
այն կետերում, որտեղ այս ֆունկցիան որոշված է։ Եվ այլն, բազմանդամները չգիտեմ, x քառակուսին օրինակ։ Եվ կան իհարկե ֆունկցիաներ, որ անալիտիկ չեն, երևի այդ ամենահայտնի օրինակը, ուրեմն հակա օրինակ, այս j-1 բաժանած x քառակուսի ֆունկցիան է, հա, 0,0 ծանոթ է այս օրինակը։ Կարելի է ստուգել, որ այս ֆունկցիան 0 կետում ունի բոլոր կարգի ացանցիալներ եւ այդ ացանցիալները հավասար են 0-ի։ Այսինքն այս ֆունկցիայի թեյլորի շարքը 0-ն է, բայց ինքը պարզ է, չէ՞ որ 0-ի հավասար չի։ Այսինքն 0 կետում այս ֆունկցիան անալիտիկ չի։ Մենք գործ ենք ունենալու անալիտիկ ֆունկցիաների հետ, որտեղ եթե ոչ անալիտիկ ֆունկցիաներ ունենք, արդեն լուծումներն էլ կարող է շարքերով չստացվի ներկայացնել։ Այնպես որ նորից սեղ գրեմ մեր հիմնական հավասարումը, հա։ Մեկով ենք նշանակել։ Մի հատ էլ սահմանում տանք։ Ուրեմն x0 կետը կոչվում է մեկ հավասարման սովորական կետ, եթե այս P ու Q ֆունկցիաները x0 կետում անալիտիկ են։ Այսինքն այս սովորական կետը կարող ենք ասել լավ կետերն են, էլի։ Եթե Px Qx անալիտիկ է, այսինքն Px-ն ու Qx-ը այդ կետում վերլուծվում են շարքի, կարելի է ենթադրել, որ Y-ն էլ, եթե շարքով փնտրենք լուծումը, հաջողության հասնելու ենք։ Եվ դա իրոք այդպես է, հեսա թեորեմը կձևակերպեմ, այստեղ ուղղակի ասեմ, որ հակառակ դեպքում, երբ որ կամ P-ն կամ Q-ն կամ երկուսը միասին անալիտիկ չեն x0 կետում, x0-ն կանվանենք մեկ հավասարման եզակի կետ։ Եկեք հիմա ես թեորեմ ձևակերպեմ, որ ցույց է տալիս, որ այս սովորական կետերում իրոք շարքերով կարելի է լուծումները գտնել։ Եկեք նոր էջում գրեմ, որտեղ մի քիչ կարող է երկար լինի ձևակերպումը։ Լիցուկ x0-ն մեկ հավասարման սովորական կետ է, A0 A1 թվերը կամայական հաստատումներ են։
այդ դեպքում մեկ հավասարումը ունի միակ YX լուծում, որը անալիտիկ է X0 կետում և բավարարում է YX0 հավասարը A0, Y'(X0 հավասարը A1 սկզբնական պայման։ Այս պայն կանգնենք մի հատ, դեռ ձևակերպումը չի ավարտվել, բայց հասկանանք այս մասը ինչ ասում թեորեմի։ Զուտ ասում է, որ այս հավասարումը, եթե X0 սովորական կետ է, ունի շարքով տրվող լուծում, չէ՞, որովհետև ինչա նշանակում ունի միակ YX լուծում, որը անալիտիկ է։ Նշանակում է, որ X0-ի շրջակայքում ինքը շարքով կարող է ներկայացվի, ընդ որում կամայական A0-A1 ֆիքսելու դեպքում էլ այդ շարքը բնականաբար միակն է ստացվում, այդ միակության թեորեմը այդ մասով տեղի ունի։ Հարց է առաջանում զուգամետության մասին, այդ շարքը որ կետերում է զուգամետ, հենց որ շարունակենք, հա, ձևակերպումը։ Ավելին, եթե P և Q ֆունկցիաների աստիճանային շարքով վերլուծությունները զուգամետ են x մինուս x0 փոքր r տիրույթում, հա, ապա YX-ը դե քանի որ ասեցինք շարք է, իրան կարող ենք շարքով գրել։ Շարքը ևս զուգամետ է այդ տիրույթում։ Այսինքն այս թեորեմի երկրորդ մասն էլ ասում է, եթե P-ն ու Q-ն որտեղ որ զուգամետ են, այդ Y ֆունկցիան այդ ամբողջ միջակայքում անպայման Y-ի շարքը պետք է զուգամետի հենց այդ ֆունկցիային, էլի։ Մասնավորապես օրինակ, եթե P-ն ու Q-ն բազմանդամներ են, աստիճանային շարքով լուծում ունի այդ մեկ հավասարումը, որ ամբողջ R-ի վրա ինքը այդ աստիճանային շարքը զուգամետում է։ Թեորեմ չենք ապացուցի, ինքը բավական երկար ապացույց ունի, ինչ որ իմաստ չգտա ապացուցել, ճիշտ ասած։ Եթե հետաքրքրում է ապացույցը, կարող եք գրականության մեջ նայել։ Եկեք, քանի որ ես սկզբում A-ի հավասարման օրինակն էի բերել, որ սովորական ձևով չէր ստացվում լուծել, ի տարբերություն են y2 պլյուս y հավասար 0-ի, եկեք այդ A-ի հավասարումը փորձենք լուծել շարքերով։ Օրինակ 2, ուրեմն լուծենք A-ի հավասարումը։ Էլի x0-ն կվերցնենք 0, 0-ի շրջակայքում կլուծենք։ Շատ լավ, ուրեմն ուզում ենք լուծել այս հավասարումը, դե x0-ն 0 վերցնենք։ Այսինքն լուծում պետք է որոնենք
Գումարը այն x-ի n տեսքով, հա։ Էլի, պետք է ածանցենք n անգամ an-1 x-ի n-1 x-ի n անգամ ստեղ իման սխալ եմ, հա, n անգամ an x-ի n-1 n-ը 1-ից անվերջություն և երկրորդ ածանցյալը n անգամ n-1 an x-ի n-2 և պետք է տեղադրենք հավասարման մեջ ու գործակիցները իրար հետ խմբավորենք։ Ինչ է ստացվում, ուրեմն գումար n անգամ n-1 այն x-ի n-2 հանած x անգամ yx չէ, այսինքն n հավասար 0-ից անվերջություն, քանի որ x-ով բազմապատկում է, x-ի n-ի փոխարեն պետք է դրեմ x-ի n պլյուս 1։ Ու այստեղ ինչ պետք է անենք, եկեք երկու շարքն էլ փորձենք x-ի n-ի աստիճաններով գրենք, հա, այսինքն էլի ինդեքսի տեղաշարժ անենք։ Հա, տենց պետք է անենք։ Ստեղ եթե x-ի n ենք գրում, էլի պատկերացնենք, որ n-2-ը փոխարինում ենք n-ով։ N-ը կդառնա n պլյուս 2, n-1-ը կդառնա n պլյուս 2 մինուս 1, այսինքն ինչի է n պլյուս 1 ու n։ Դե ստեղ x-ի n պլյուս 1 է։ Եթե ստեղ x-ի n-1 գրենք, էլի իրանք նույնը չեն լինի, չեն կարող խմբավորենք։ Մենք ուզենք նույն բանով գրենք, չէ, նույն աստիճանով, հա։ Ու միշտ հարմար է հենց x-ի n աստիճանը, էլի վերցնել։ Այսինքն ձախ մասի շարքը արդեն գումարը 0-ից կսկսի, այս տեսքով կգրվի։ Իսկ երկրորդ շարքը, քանի որ մենք ուզում ենք x-ի, հա, n-ը ստիպված 1-ից պետք է գրենք։ an-1 արդեն x-ի n աստիճան։ Սա մեզ թույլ է տալիս խմբավորել ու այդ ռեկուրսիվ առնչությունը ստանալ, հա։ Դե, քանի որ n հավասար է 0-ն այստեղ առանձին է, եկեք դա դրսում գրենք։ N-ը եթե 0 է, ստա ինչ է ստացվում, 2 x-ի 0 աստիճան, չէ, այսինքն 1, հա, 2, մնացած մասը 1-ից սկսած գումարը կարանք խմբավորենք։ n պլյուս 2 անգամ n պլյուս 1 անգամ an պլյուս 2 հանած an մինուս 1 այս ամբողջը բազմապատկած x-ի n աստիճանով հավասար է 0-ի։ Այստեղից անմիջապես ռեկուրսիվ առնչությունները առնչությունը ինքը մի հատ առնչություն է ստացվում է։ Ուրեմն նախ A2-ը հավասար է 0-ի, քանի որ աջ մասում 0 է, բոլոր գործակիցները պետք է 0 լինեն։ Ուրեմն A2-ը հավասար է 0-ի, սա ունենք եւ ինչ ունենք, n+2 անգամ n+1 անգամ an+2 հավասար է կամ հանած an-1, այտենց գրենք, հանած an-1 հավասար է 0-ի։ Ինքը x-ի 0 աստիճանի գործակիցն է, չի կարա 0 չլինի։ Ինքը փաստացի ֆունկցիայի արժեքն է 0 կետում։ Չէ, եթե այս շարքը սրա արժեքը a0-ն է իհարկե, դա մի քիչ ճիշտ չեմ ասում, բայց այս
ֆունկցիան եթե նայենք, այս աստիճանային շարքը եթե նայենք, եթե աստիճանային շարքը հավասար է 0-ի, ինչ որ կետի շրջակայքում գոնե, իսկ մենք սա այս լուծումը 0-ի շրջակայքում ենք, էլի այս ամեն ինչը անում։ Ուրեմն աստիճանային շարքի բոլոր գործակիցները հավասար են 0-ի։ Դա Թեյլորի բանից այդ բանաձևից էլ հետևում է, էլի։ Ֆունկցիայի ացանցիալները հաշվեք, այդ 0 կետում հերթով այդ գործակիցները 0 են։ Հիմա x-ի 0-ի գործակիցը 2a2-ն է, ինչ պետք է 0 լինի, x-ի n աստիճանի գործակիցը արդեն 1-ից սկսած, այ այս արտահայտությունն է։ Ուրեմն բոլոր n-երի համար սրանք պետք է 0 լինեն եւ այս գործակիցն պետք է 0 լինի։ Ինքը չի կարա 0 չլինի ուղղակի։ Ըստ այս ռեկուրսիվ առնչությունը եկեք նոր էջում գրենք, զուտ հասկանանք ինչ է ստացվում։ Իհարկե կարանք ընդհանուր բանաձև մի անգամից փորձենք գտնել, բայց չբարդացնենք, հա, եկեք։ Սա կարանք գրենք n + 2-ը հավասար է n - 1 բաժանած n + 2 անգամ n + 1։ Եկեք տեսնենք ինչ է ստացվում։ Ուրեմն a0-ն a1-ը ունենք, սրանք կամայական են։ a2-ը 0-ի է։ Հիմա a3-ը ինչ կստացվի։ N-ը եթե 1 դնենք, ձախ մասում a3 կստացվի, չէ՞։ Աջ մասում a0 բաժանած ուրեմն n-ի տեղը եթե 1 դնենք, 3 անգամ 2։ Կարանք այսպես էլ թողնենք առայժմ։ Աջ հորսը հաշվենք։ Որոշեց ռետին դառնա։ Չգիտեմ ինչ անեմ ճիշտն ասած, այս դեպքերում դժվար է ասել ինչ։ Եկեք այս փորձենք փոխել։ Չէ, ոչ մի ձև, ահա։ Լավ, այս հեչ լավ չի։ Կարող քո բանով փորձեմ։ Չնայած սա գրատախտակից է ինձ թվում, ոչ թե ինչից։ Աջ հորսը ինչ կստացվի, a1 բաժանած ուրեմն 4 անգամ 3, չէ՞, այսպես։ a5-ը կլինի a2 բաժանած 5 անգամ 4, բայց a2-ը 0 է, չէ՞։ Այսինքն նկատում եք, որ այս 2 + 3-ն գործակիցները 0 պետք է ստացվեն։ Եկեք շարունակենք, a6-ը գտնենք, որպեսզի հասկանանք ընդհանուր բանաձև ոնց է ստացվում։ a3 բաժանած ուրեմն ինչ պետք է լինի 4 6 անգամ 5 a3-ի տեղը իր արժեքը տեղադրենք a0 բաժանած 6 անգամ 5 անգամ 3 անգամ 2 այսպես շարունակ կարելի է ընդհանուր զույգ 3-ի մնացած տալու բանով, հա, a3 կան, օրինակ ինչի հավասար կլինի։ Քանի որ 3K-ից որ իջնենք, որտեղ ենք հասնելու։ A0-ին ենք, չէ, հասնելու, որտեվ 3 քայլ գնալով պակասացնում ենք։ A0 բաժանած, ստեղ էլ նայում ենք, ոնց է, n + 2, n + 1, չէ, այսինքն 3K անգամ 3K - 1, բայց հետո արդեն 3K - 2 չկա, եկել 3K - 3, հա, 3K - 3, 3K - 4, այս տրամաբանության բան գնում մինչև որտեղ կհասնենք, 3 անգամ 2։ Ոչ թե երկուսի աստիճանները, այլ մեկ մնացող տվող թվերը բաց ենք թողում։ Նույն կերպ a3K + 1-ը, եթե այս բանաձևով իջնենք, ինքը մեկ մնացող տվող այս ինդեքսներն են, չէ, ստացվելու, այսինքն գալու ենք հասնենք a1-ին,
այս հայտարարում ինչ կստացվի 3k պլյուս 1 անգամ 3k հաջորդը արդեն պետք է լինի սրանից հանած 3, չէ, այսինքն 3k մինուս 2 անգամ 3k մինուս 3 եւ այսպես շարունակ մինչեւ նայում ենք a4-ին ինքը 4 անգամ 3-ն է 4 անգամ 3-ը a4-ից գալիս ու ուստեղ կանգնում ենք եւ a3k պլյուս 2-ը ուղղակի 0-ը քանի որ a2-ն է 0 ու եթե մենք փորձենք շարքը վերջնական լուծումը, հա, գրել, հավասարման լուծումը շարքով, ուրեմն a0-ի գործակիցները պետքա a0 գործակցով մասը տեսնենք a3-ն a0 ունի իր մեջ, եթե a0-ն ընդհանուր հանենք, ինչ կստացվի, ինքը x խորանարդից չէ կսկսի, եթե այստեղ նայեք, a0 կա, a1 կա, հետո a3, a4, այսինքն a0 անգամ կլինի 1, պլյուս 1 բաժանած 3 անգամ 2 x խորանարդ, պլյուս 1 բաժանած 6 անգամ 5 անգամ 3 անգամ 2 x-ի 6 աստիճան և այսպես շարունակ, կարելի է իհարկե շարքով գումարի նշանով էլ գրել, a1 ուրեմն a1-ի մոտ բնականաբար a1-ի մոտ x պետք է լինի, ոչ թե 1, որտեվ a1-ը առաջի աստիճանի գործակիցն է, a1x հետո 1 բաժանած դե գործակից 4 անգամ 3, չէ, հայտարարում x-ի 4 աստիճան, գումարած 1 բաժանած 7 անգամ 6 անգամ 4 անգամ 3 x-ի 7 աստիճան, այլն։ Այս բանաձևով դե կարելի է մի հատ շարքով գրել, բայց ես ինչի եմ այսպես անջատում, որովհետև սա ոնց որ երկու հատ գծորեն անկախ լուծումներն է, չէ՞ տալիս։ Կարան գրենք a0 y1x պլյուս a1 y2x, որտեղ y1x-ը այս առաջի շարքն է, իրան արդեն ավելի միջ հեշտ է բանով գրել, գումարի նշանով, x-ի 3k բաժանած, ուրեմն 3k 3k մինուս 1, 3k մինուս 3, 3k մինուս 4, մինչև 3 անգամ 2, կամ փոխվում է 0-ից անվերջություն, 0-ի դեպքում 1 ենք էլի հասկանում, և y2x-ը լինում է գումար, էլի կան 0-ից անվերջություն, ստեղ հայտարարում լինում է 3k պլյուս 1 արդեն, 3k, 3k մինուս 2, 3k մինուս 3, և այլն, ստեղ էլ x-ի 3k պլյուս 1։ Պատրետ չէ, այս մասը ոնց ես ֆունկցիաները ստացանք, ու սրանք հատուկ ֆունկցիաներ են, ոնց որ անուններ ունեն, AD ֆունկցիաներ են կոչվում, ու արդեն հավասարում փաստացի լուծեցինք, սա պարզ տեսքով չենք կարող գրենք այս շարքը, զուտ պետք է փորձել ինչ-որ կերպ արդեն մաթանալիզի տեսական ինֆորմացիան կիրառելով ինչ-որ կերպ այս ֆունկցիաները ուսումնասիրել։ Օրինակ, պարզվում է, որ քանի որ հավասարումը այս տիպի էր, պատկերացրեք, եթե այս x-ի տեղը թիվ լիներ գրած ուղղակի հաստատում, եթե դրական հաստատումը ուներ ստեղ, այսինքն y2 հանած դրական թիվ անգամ y, չէ, լներ, ինքը էքսպոնենտ էր, չէ, լնելու, գիտենք դրա լուծումները էքսպոնենտ են, եթե բացասական թիվ լներ, այսինքն ստեղ գումարած լներ դրական ինչ-որ բան, ինքը եռանկյունաչափական ֆունկցիա էր լնելու, սինուսոիդ էր լնելու, ու այս AD ֆունկցիաները երբ որ գծում են, բան, ասենք ինչ-որ դեպարզ է, կարելի է համակարգչային մեթոդներով գծագրել այդ հավասարման լուծումները, այդ լուծումները շատ հետաքրքիր է, որ բացասական x-երի համար այդ սինուսոիդային վարք ունեն, դրական x-երի համար, ասենք ֆունկցիան սենց է էլի գնում, եթե փորձեմ իրան
հենց շատ մոտավոր գծել, մի հատ օրինակ լուծման, այս հավասարման, ինքը ստեղ ինչ որ սինուսոիդի նման բան է, հետո դառնում է էքսպոնենցիալ գնում։ YX մի հատ լուծում, այսինքն շատ հետաքրքրություն ներկայացնող հավասարում է, ինքը ֆիզիկայից է գալիս, օպտիկայի մեջ է, ինչ որ հենց այդ Eyre ազգանոր մաթեմատիկոսը նկատել որ այնպես ինչ որ կապ կա, օրենք կա ֆիզիկական, ու լուծումները այնպես ինչ որ իմաստով կարելի է անալոգիա տանել, էլի հաստատուն գործակցի հետ։ Ուղղակի այդ հաստատուն գործակիցը ոնց որ անդադ փոխվում է, էլի, արդեն այստեղ հաստատուն չի։ Շատ լավ, եկեք վերջում նաև քննարկենք այն դեպքը, երբ որ սովորական կետ չունենք, որովհետև շատ հավասարներ կան էլի բնության մեջ հանդիպող երկրորդ կարգի, որ եզակի կետեր ունեն ու այդ եզակի կետերի շրջակայքում ֆունկցիաների վարքը շատ հետաքրքիր է, լուծումների վարքը, այդպիսի հավասարման օրինակը Բեսելի հավասարումը, ինքը հետևյալ տեսքն ունի, x քառակուսի y2 շտիղ գումարած x անգամ y շտիղ գումարած x քառակուսի մինուս p քառակուսի y հավասար է 0, որտեղ p-ն կամայական իրական թիվ է։ Պարզ է, ամեն p-ի համար ինքը մի հատ առանձին հավասարում է, պետք է ուսումնասիրել։ Պարզ է, չէ՞, թե սա ինչի, նախ որն է սրա եզակի կետը։ Ինքը մի հատ եզակի կետ ունի, դա ըստ ձեզ որը կլինի։ 0 կլինի, չէ՞, որովհետև եթե իրան գրենք նորմալ տեսքով, պետք է գրենք այստեղ 1x-երորդ y շտիղ, այստեղ էլ 1 մինուս p քառակուսի բաժանած x քառակուսի անգամ y։ Տեսնենք 0 կետում այս ֆունկցիաները որոշված չեն, բնականաբար անալիտիկ էլ չեն։ Ցած առաջանում 0 կետի շրջակայքում այս ֆունկցիան դե լուծում ունի, ոնց լուծումներ ունի, այդ լուծումները իրանց ոնց են պահում, կամ ոնց գտնել լուծումը 0 կետի շրջակայքում, պարզվում է, որ այսինքն ինչի այսքանն ասեցի, որ այս տիպի հավասարները եւս հետաքրքրություն են ներկայացնում, այսինքն չենք կարելի այդ եզակի կետերը զուտ դեն նետենք, ասենք դե որտեղ սովորական կետը, այնտեղ լուծենք, բացենք դրանով։ Եզակի կետերում եւս պետք է փորձել լուծել հավասարումը, ու պարզվում է, որ կան ինչ-որ եզակի կետեր, որոնց դեպքում կարելի է լուծումը բավականին հեշտ ձևով գտնել, այսինքն էլի սահմանում պետք է տանք, երկու տիպի եզակի կետեր պետք է առանձնացնենք իրարից, ուրեմն x0 կամ սենց սկսենք, հա, երևի, մեկ հավասարման x0 եզակի կետը կոչվում է կանոնավոր եզակի կետ կամ ռեգուլյար, եթե ուրեմն անալիտիկ են x0 կետում, հա, եթե x0 կետում x անգամ px, x մինուս x0 անգամ px, ներեք, ուղենք, և x մինուս x0-ի քառակուսի անգամ qx ֆունկցիան։ Չէ, px և qx։ Քանի որ x0
x0 կետում այս ֆունկցիաները վատն են, չէ, եթե անալիտիկ չեն, ուրեմն իրանք ինչ-որ վատ վարք ունեն։ Կարող որոշված չլինեն, օրինակ այս հավասարման դեպքում։ Բայց տեսեք, ստեղ եթե x0-ն 0-ն է այս դեպքում, իրան x-ով բազմապատկենք, չէ, x հանած x0-ն ուղղակի x-ն է այս դեպքում։ Եթե px ֆունկցիան x-ով բազմապատկենք, 1 է ստացվում, որ բնականաբար անալիտիկ ֆունկցիա է։ Այս qx-ն էլ եթե x քառակուսով բազմապատկենք, ստացվում է x քառակուսի մինուս p քառակուսի էս է ստացվում, որը բնականաբար բան է, անալիտիկ ֆունկցիա է, այսինքն այս պայմանին բավարարում են 0-ն Բեսելի հավասարման համար կանոնավոր եզակի կետ է։ Հակառակ դեպքում x0-ն կոչվում է ոչ կանոնավոր կամ միգուցե անկանոն, հա, ոչ կանոնավոր եզակի կետ։ Սահմանումը պարզ է, չէ, երևի։ Պարզում է, որ եթե ունենք կանոնավոր եզակի կետեր, այդ դեպքում մի քիչ այս շարքերի մեթոդը մոդիֆիկացնելով կարելի է նոր բան ստանալ։ Որպեսզի տենց օդից չգա այդ ենթադրությունը, ես ուզում եմ մի հատ հավասարման օրինակ նայել, որ ամենապարզն է այս կանոնավոր եզակի կետ ունեցողներից, դա Էյլերի հավասարումն է, արդեն գործնական ժամանակ քննարկել ենք։ Ուրեմն այս Էյլերի հավասարումը ինչ տեսք ուներ։ X քառակուսի y 2 շտրիխ գումարած x անգամ ինչ որ հաստատում, չէ։ Եկեք այդ հաստատումը փոքրատառ p-ով նշանակեմ, px y շտրիխ գումարած qy հավասարը 0։ Այս հավասարման համար x0-ն եզակի կետ է, ընդ որում կանոնավոր եզակի կետ է, ինչի, որովհետև քանի որ x անգամ, եթե հավասարումը նորմալ տեսքով գրենք, պետքա գրենք px երորդ y շտրիխ պլյուս q բաժանած x քառակուսի y, չէ։ X անգամ սա px-ն է մեր, սա qx-ն է։ X անգամ px-ը հաստատուն է, չէ, ուղղակի p-ի է հավասար։ Ամենապարզ անալիտիկ ֆունկցիան է, էլի մենք ասենք x0 կանոնավոր եզակի կետ է, եթե x px-ն ու x քառակուսի qx-ը x0-ն չէ, էլի 0-ն, x0 հավասար է 0-ն։ Եկեք պայմանավորվենք 0 կետի վրա մենակ նայենք։ 0-ն կանոնավոր եզակի կետ է, եթե x px ու x քառակուսի qx ֆունկցիաները անալիտիկ են։ Այս դեպքում երկուսն էլ հաստատուն թվեր են ու ամենապարզ հնարավոր անալիտիկ ֆունկցիաներն են, էլի, զուտ հաստատուն ֆունկցիաներ են։ Ստեղ, եթե հիշում եք, քան որ գործնականն արել եմ, հիմա ժամանակ այդքան չունենք ես հավասարման լուծումները դրիվ քննարկելու, բայց եթե հիշում եք, մենք լուծումը փնտրեցինք x-ի r տեսքով, հա, աստիճանային ֆունկցիայի տեսքով։ Քանի որ այս x-px ֆունկցիան անալիտիկ է եւ x քառակուսի qx-ն էլ է անալիտիկ, իրանք ինչ որ շարքերով վերլուծվում են, չէ։ Ինքը p0 պլյուս p1x պլյուս pn(x)-ն աստիճան եւ այլն եւ x քառակուսի qx-ն էլ q0 պլյուս q1x պլյուս qn(x)-ն աստիճան եւ այլն։ Էյլերի հավասարումը ստացվում այն դեպքում, երբ որ այս բոլոր գործակիցները 0 են, 1-ից մեծ կամ հավասար, հա, մնում է մենակ p0-ն ու q0-ն։ Ու քանի որ Էյլերի հավասարման դեպքում այսպիսի լուծումներ են ստացվում, այս Ֆրոբենիուսը գերմանացի մեծ մաթեմատիկոս փորձել է այս հավասարման լուծումները փնտրել
ոչ թե L-երի հավասարման, այլ արդեն ընդհանուր, հա, y2' plus px, y' plus qx, y հավասար 0, որտեղ 0-ն կանոնավոր եզակի կետ է, այս հավասարման լուծումները փնտրել x-ի r աստիճան անգամ գումար այն x-ի n աստիճան տեսքով, որտեղ a0-ն հավասար չի 0-ի։ Ինչ ենք այս ենթադրությունն անում, որովհետև եթե a0-ն 0 լինի, ստեղ ուղղակի աստիճանը փոխելով կարանք նույն տեսքը գրենք, արդեն սկսած այն առաջի գործակցից, որը 0 չի, էլի։ Ահա։ Այսինքն այս L-երի հավասարման լուծման վրա մենք մի հատ էլ բազում պատկում ենք շարք, էլի, հա, այս x-ի r-ից սենց բան ենք ստանում։ Այս ֆունկցիան ինքը աստիճանային շարք չի։ Ինչի, որովհետև r-ը կարա լինի կամայական իրական թիվ։ Ու եթե ասենք ինքը բան չլինի, բնական թիվ չլինի, սա պարզա, որ աստիճանային շարք չի լինի։ Օրինակ, կարա եթե r -1 լինի, այս ֆունկցիայի փաստորեն այս ֆունկցիան, եթե փորձենք գրենք 1x-երորդից է սկսելու, հա, 0x-երորդից է սկսելու, ինչը գիտենք, որ աստիճանային շարք չի, այսինքն անալիտիկ ֆունկցիա չի սա ընդհանուր դեպքում, բայց պարզվում է, որ այս եղանակով ինչ-որ դեպքերում, ոչ թե ինչ-որ դեպքերում, այլ միշտ գոնե մի հատ լուծում ստացվում է ստանալ։ Երևի, քանի որ մի քիչ ժամանակ ունենք, ավելի լավ է ես ոչ թե ինչ-որ տեսական բարդ արդյունք ձևակերպեմ, որ հասկանալի չի ընդհանրապես որտեղից ստացվեց ու ինչի այդքան լավ սիրուն թեորեմ, ինչքան նախորդ դեպքում չկա ստեղ, այսինքն մենակ հատուկ դեպքերում ինչ-որ լավ երկու գծորեն անկախ լուծումներ կարող ենք գտնել, եկեք կոնկրետ օրինակի վրա, հա, քննարկենք։ Երորդ, եկեք սենց հավասար ունենք, 2x քառակուսի y2' հանած x y' գումարած 1 + x անգամ y հավասար 0։ Մեր մոտ ստեղ x0-ն, 0-ն չէ, x0 հավասար 0-ն, կանոնավոր եզակի կետ է, ինչի, որովհետև եթե հավասարումը էլի նորմալ տեսքով գրենք, գրելու ենք ոնց x կես, չէ, ոչ թե x կես, այլ 1 բաժանած 2x y' վերջում էլ պետք է լիներ 1 + x բաժանած 2x քառակուսի y հավասար 0, չէ, սենց պետք է գրենք, ու քանի որ x անգամ px-ը, դեռ մեզ մոտ x անգամ -1 բաժանած 2x-ն է, հաստատուն է, բնականաբար անալիտիկ է, x քառակուսի անգամ qx-ն էլ, x քառակուսի անգամ 1 + x բաժանած 2x քառակուսին, այսինքն 1 + x կեսն է, բազմանդամ է, բնականաբար էլի անալիտիկ ֆունկցիա է։ Այսինքն ունենք կանոնավոր եզակի կետ, ինչ անենք, հավասարման լուծումը ուրեմն փնտրենք, x-ի r աստիճան անգամ այն x-ի n տեսքով։ Կարանք չէ, ստեղ x-ի r-ն հետ ստանենք, սա ճիշտ է, աստիճանային շարք չի ինքը, բայց ֆորմալ ոչ մի բան մեզ չի արգելում
սենց գրել ու էլի ածանցում անել, այսինքն ֆորմալ ոնց որ այդքան խիստ չհիմնավորված լուծում փնտրում ենք, հետո արդեն սկսում ենք խիստ հիմնավորել, որ դա իրոք հավասարման լուծում է։ Եկեք ածանցենք y'(x)-ը կստացվի ուրեմն r + n, չէ, անգամ an x-ի r + n - 1, եկեք ստեղ գումարը բարձա 1-ից պետք է սկսի։ Երկրորդ ածանցյալը ստեղ գրենք, ինչ կլինի, գումար r + n անգամ r + n - 1 անգամ an x-ի r + n - 2, չէ։ n-ը 2-ից անվերջություն։ Ու տեղադրենք հավասարման մեջ։ Ավելի հարմար է ստեղ տեղադրել իրականում, եկեք մի անգամից ստեղ տեղադրեմ։ Ուրեմն 2x քառակուսի անգամ y-ի երկրորդ կարգի ածանցյալ, ինչ կստացվի։ Ուրեմն գումար 2 r + n - 1 an x-ի r + n, չէ։ Գումարը 2-ից անվերջություն։ Հանած, ուրեմն x անգամ y', այսինքն պետք է գրենք գումար, n-ը 1-ից անվերջություն, r + n անգամ an x-ի r + n, և գումարած 1 + x անգամ y, հա, y-ը մեզ մոտ s է, և մի հատ 1 անգամ yx կլնի մեզ գումարը, մի հատ էլ x անգամ s դայտությունը, որը կլնի an r + n + 1։ Սա հավասար է 0-ի։ Եք անգամ ստիպված ենք վերև գնալ, ինչքան հնարավոր է վերև գնանք, որ լավ, այսպես։ Ինչ պետք է անենք, պետք է էլի հավասարացնենք, հա, գործակիցները։ X-ի r + n ունենք բոլոր տեղերում, մի անգամից այդ r + n-ով էլ հենց հավասարացնենք, հա։ Տեսնենք ինչ կստացվի։ Ուրեմն 2 r + n r + n - 1 an հանած, բայց եկեք մինչև էս ամեն դեպքում այն առաջի գումարելիները երևի անջատենք, կամ լավ, առնչությունը գրենք, հետո կբացենք։ Ուրեմն r + n անգամ an, գումարած an, այստեղ էլ որը կլնի r + n-ի գործակիցը, an - 1-ը, չէ, երբ որ n-ը 1-ից իհարկե պետք է գնանք, an - 1, Այդ դեպքում առաջ երկուսի գործակիցները չի փոխվելու, որտեղ n-ը 2-ից ենք նայել։ n-ը 2-ից ենք նայել, բայց x-ի r + n-ա, չէ, գրած։ Այսինքն n-ը 2-ից սկսած, x-ի r + n-ի գործակիցը ստեղ էսա, ստեղ էսա, ստեղ an-ն է, ստեղ էլ an - 1-ն է։ Էս հավասար է 0-ի, հետո էլ ինչ ունենք, երևի այն առաջի աստիճանների համար էլ, չէ, եթե բացենք, այս շարքը գրենք, x-ի r + 1-ի գործակիցը, ինքը էլի պետք է 0 լինի, որն է x-ի r, ստեղ չկա x-ի r + 1, ստեղ մենակ n-ը 1 դնելուց է, չէ, ստացվում, ինքն -r + 1, գումարած a1, մի վարկյան, ստեղ
A1 գումարած A1 եւ գումարած A0, հա? Սենց բան ստացվեց։ Սա է հավասար 0-ի, x-ի r աստիճանել որտեղ ունենք, ոնց որ թե մենակ ստեղ ունենք, A0-ն ինչ է ստացվում, A0-ն 0 է ստացվում։ Բայց A0-ն 0 չէր կարել անել, ինչ-որ բան ստեղ եվի ճիշտ չեն կարել, կամ ինչ-որ բան ճիշտ չեն կարել։ Ահա։ Ստեղ, եթե ինչ ենք տեղադրում, բայց այնը երկուսից է, չէ։ Չէ, բայց մի վարքյան, այնը ինչի է երկուսից գնում, ոնց որ թե սխալը տեղ է։ Ես ինչ եմ այնը երկուսից գնացել։ Այս դեպքում 0 չեն դառնում, չէ, ածանցյալները։ Մենք ոնց որ x-ի r + n, n-ը 0-ը, այսինքն x-ի r-ը, իր ածանցյալը ինչ անում, r անգամ x-ի r - 1, այդ է սխալը, սխալը գտանք, այստեղ 0-ից պետք է գնան բոլոր շարքերը, ոնց որ ոչ մի հարց չկա, էլի, այստեղ, այս էլ պետք է 0-ից գնա, այստեղ 0, այստեղ ոնց որ ամեն ինչ նույնն է, չէ՞ մնում, ոչ մի բան չի փոխվում, Եվ միանգամից x-ի r-ի գործակից, հա, կամ x-ի r + n-ի գործակից եթե գրենք, արդեն այս երկրորդ բանը անիմաստ է լրիվ։ Այսինքն առնչություն ենք ստանում, ու եթե օրինակ n-ը 0 դնենք, չէ, այս շարքը պատկերացրեք, այս բացած ուզում ենք գրենք։ Առաջի, եթե n-ը 0 դնենք, ինչ կստացվի։ Ճիշտ է, զանգը տվել է, բայց փորձեմ շատ արագ վերջացնեմ, էլի 2r r - 1 a0, չէ, հանած r անգամ a0 գումարած a0, չէ։ Չէ, x-ի r-ը, այս շարքը եթե բացենք, x-ի r-ի գործակից հենց այս պետք է, չէ՞ լինի, ստեղ չկա x-ի r, ստեղ r + 1-ից է սկսում։ Այս ամբողջը պետք է 0 լինի։ Եվ ըստեղից ստանում ենք քառակուսի հավասարում, r-ի նկատմամբ, որտեղից a0-ն 0 չի, այդ եթե հիշում եք, այն ամենասկզբում ենթադրել ենք։ Այսինքն ստանում եմ այս քառակուսի հավասարումը, հանած r գումարած 1 հավասար 0, որը լուծելով ինչ կստացվի, երկու լուծում չէ կստացվի, r1-ը 1, r2-ը 1/2, ու պարզվում է, որ r-ը տեղադրելով այդ հիմնական բանի մեջ, իհարկե դա չհիմնավորեցի, որ գրեմ լեկցիաները, այնտեղ ձեզ ուղարկեմ, այնտեղ արդեն հիմնավորում կտամ, էլի հիմա ժամանակ չունենք, բայց y1x-ը տրվում է, ուրեմն x անգամ գումար inx-ի են տեսքով, y2x-ը տրվում է x-ի 1/2, հա, այստեղ կարանք ենթադրենք, որ x-ը 0-ից մեծ է, իհարկե, եզակի կետի մի կողմ ենք լուծում, նու, չէ, նույն նիվատքյան, այստեղ նույն գործակիցներն են, թե, չէ, կարող նույնը չստացվեն բնականաբար, այդ r-ից էլ է կախված, այսինքն այստեղ ինչ-որ b-n, x-ի n, n-ը հավասարը 0-ից անվերջություն։ Երկու հատ
Առաջին տեսնեք, որ աստիճանային շարք է, երկրորդը աստիճանային շարք չի, քանի որ 1 երկրորդ աստիճան կա, բայց կարելի է ցույց տալ, որ սրանք գծորեն անկախ լուծումներ են մեր սկզբնական հավասարման եւ հավասարման բոլոր լուծումները կտրվեն սրանց գծային կոմբինացիաների տեսքով։